Հետևորդներ ջան, բարի լույս, բարի օր թող բացվի բոլորի համար։ Առավոտ շուտ ինչ եմ անում, օրս սկսում եմ մի փոքրիկ ճաշիկ պատրաստելով, ինչ եմ ասում ճաշիկ, քրոջս թոռան համար ճաշ եմ պատրաստում, որովհետև գնալու ենք Մեղրի, իրանք հեսա երևի արդեն դուրս են եկել, կհասնեն Վայք։ Քրոջս աղջիկը ասեց՝ մորքուր, իրիկունն ա, երեկոյան ճաշ պատրաստի, որ վաղը գանք երեխեն ուտի։ Ասի առավոտ շուտ կսարքեմ, որ թարմը լինի։ Պուճուրիկ սոխառած եմ անում, մենյուն ինչ տվել է, այն էլ պատրաստում եմ։ Փոքր տենց սոխերը կտրատեմ։ Մի փոքր կարագ։ Կարևորը երեխու ճաշն ա։ Սա պատրաստեմ։ Նոր մնացած գործերս կանեմ։ Գործը որն ա, պետք է պատրաստվենք։ Գնում ենք Մեղրի, արդեն գազարն էլ լցեմ։ Ահա։ Փոքրիկ պուճուրիկ կտրատած կարտոֆիլներ, նոր կարտոֆիլն ա։ Մա կասեք, էս ինչ մենյու ա։ Մի փոքր տաք ջուր լցնեմ։ Լվացի հնդկաձավարը, գրեչկան նույն ինքը ու լցնեմ։ Վերջում էլ կանաչի, բայց սրա ջուրը քիչ ա, մի քիչ ջուրիկ ենք լցնում։ Քույրս ժամանեց։ Էնա, իջան իրենց ավտոյով։ Չեն տեսել, որ նկարում եմ։ Քրոջս ամուսինն ա, կիսուրն ա։ Սխալ պադյեզդ ա կայնի։ Էլի չեք էդ սխալ տեղը կայնե։ Հա՞, Աշոտ, իջի ներքև։ Սխալ ա, սխալ։ Կառուշերին չեք սխալ պադյեզդ գնացե։ Թողիր։ Ատի ինյով ա գալի, ինյով ա գալի, ոյ, քուր տատի գանձը։ Լավ, լավ, լացում ա, առաջի անգամ լացավ։ Հա, վա, համեցեք։ Բարև կան, ապրես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ լավ։ Ինչ կա, չկա։ Ողջ ես, մերոս հիվանդ։ Հիմա թող մեզ իրար հետ տենան։ Ինքը բացել։ Բացել կանա։ Արա Նոր գիտես։ Ես քո մեղրն անաս։ Օ, Այո։ Անժելան։ Ստեփանավանից, այո։ Անժելան։ Այո, Անժելան ուղարկել։ Մեղրը ես էլ սիրում, բերա տեղ եմ հասցրել։ Բա, շնորհակալություն, Անժելա ջան։ Թոռնիկս է զարմացես։ Դե արի, լավ էլ ձև մի տուր քեզ։ Սաղ էլ քեզ YouTube-ով տեսել են, արի։ Դու չես տեղ եմ։ Հա, բարև։ Լավ, մի Բացը դե։ Արեք։ Ընտիր։ Էս բերել եմ ներսը։ Հեսա հատուկ չորանոցի մեջ եմ լցնում։ Երեկ եմ բերել։ Հա, բա ինչ, ամեն ինչ, վայ, ինեմ ջանի զարմացել ա։ Ինչ ասա։ Պապին բողոքում ես։ Ասի մոքուր տատին քո համար առավոտ 5-ին էլ է ճաշա եփել։ Էլ է կերտենյան կհավանես, հա։ Ինչու։ Զարմացել։ Ինչու։ Ուղարկել։ Գովազդար։ Շադի հուշերից է։ Նոր տավան առել եմ, գործի տեղը պատմում եմ, չէ ոչ թե ես եմ առել, այլ Ռոբը, այնտեղ պատասխանում, իսկ Ռոբն է գնացել են ձևավոր բան, լա բերե պոպոկ, մեկ էլ մի աշխատողն ասում է, «Դի ուղեղը սնուցող, լավ բան է, հիշողություն, բան», մեկ էլ մի աշխատող, գոհար դու չուտես էլի։ Ուղեղդ вообще կզարգանա, հա։ Աշն ենք ասում, դու չուտես։ Ասի, աջի, կեսը կերը փորձը եկել է։ Համով բաներ են։ Հա, նայ, էսի ինչա, չեմ անում ինչա։ Էլ չեմ անեմ, նազ, բայց էսի Հա։ իրոք ինքը շատ ուժեղ բան է, ուղեղի հետ աշխատանք։ Դե նա ճաշը տոքանում է, Ինչ ես մարդի դու տասնում քիչ։ Ինչ։ Դրանից։ Լարի մի հատ մոտ ես։ Որտե՞ղ է։ Գնա մորքուր տատի։ Երևանի մոտ։ Արի տան, արի տան։ Արի գնանք, արի։ Գնա մորքուր տատի ճաշը։ Ոյ, մամա, հե, այնտեղ ես ուզում տենաս։ Ուզում ես իստե տենաս։ Էսա, ա։ Ջարդես, էնդյան է կջարդես։ Հա, ջարդ տրոր, ես ուզում էի տրորել, ճիշտն ասած։ Հա, լավ եմ փաթեթավորել։ Ընտիր, ընտիր, հա։ Հա, տես լցնում եմ, հես էր, Նազ գրամով ես անում, Հա, ինչ անդա։ Գիտես ով առել է գոհար, երկրորդ անգամ Դե առնում։ գրեմ ենք ալ, ես տենում Հա, եմ, որ ասում աչ են, օգնել րոպեական են, կտրում է օգնել է, ստամոքսից։ բայց նազ չկա, իրոք չկա մեր մոտ։ Էսի մենակ Վայքում է։ Միայն Վայքում, Վայքի բրենդն է սա, հետևորդներ իրոք։ 6 հատ, չէ՞։ 6 հատ մայրամախոտ, 5 հատ ուրց, կամ մի պաչկա է ավելանալ։ Լսի, էսի կառա, այն որ գլուխ չեմ գում, այն որ դի ցավը խմես, մինչև բաժակը դնում ես, կտրվում է։ Բա, Հա, հրաշք է։ այո, բույսերը շատ բան են։ Հա։ Կանետա, նստի ինտե կերցրու երեխուն հանգի։ Տեսան ինչ անի։ Հա։ Շվետա, ճաշիկը համով, այ փեմոքուր տատին։ Հա։ Դուրը գալիս է։ Համով եմ, չէ, փեկիր։ Ոշ։ Քանի հատ ատամ ունես։ 6։ 6 հատ։ Ասում է, հա։ Ամա ասեմ, Ամ, ուտելու բան տենում, Հա։ ամ, ամ։ ամ։ Լնդովիճոկը։ Նայ ոնց է։ Սիրում այ։ Սաղս կայն է նայել ենք, լսի։ Չլինի գրեշկան։ Արա, քեզ ա քաշե, դու էլ ես սիրում գրեշկով սուպ։ Սաղս կայն է, հանդիսատես ենք, նայում ենք, Հա։ թե ոնց է ուտում։ Ամ։ Սաղ նկարում է։ Իմ աղջիկն է սա կուտի։ Բանն է, ալե լսի, ճանապարհին սիրում։ Հա։ Հա, հա, կքնի։ Ամ 2 ժամից կքնի։ Գոհար, միս բան վերցրել եք։ Հա, բաստուրմա ենք դրել խոզի միս տանենք։ Ձեր տնից եք բերել։ Աշոտը չի գալի, տեղ կա, գնա։ Աշոտի ճտերը կհելնեն։ Ինչ չի։ Ինկուբատորի։ Է, Այսօր վաղը։ Կեր։ Յոգուրտ էլ կա։ Մի հատ դու կեր, մի հատ Յոգուրտ կուտի, յոգուրտ բերենք։ Կեր էլ ա։ Հը, Կառնեն գնդե կտանեն որ։ Ես ատեմ։ Կարոշ լցիր ճաշը տերմոսի մեջ։ Կանետա լից։ Որի մեջ, ուր ա։ Հա, դիր, մեջը դիր։ Ահա, ուղևորվում ենք, Աստված մեր հետ։ Այո։ Հա, հաջողություն լինի։ Ունես հիմա Էս, Արինազ դու են մեջտեղը նստի լուսավոր դեմը հանածը։ հեսա, հեսա մեջտեղը, որ վատանամ կփոխվենք։ հա։ Որտե՞ղ։ Պատճառը եկել։ Ուրախացիլա։ Գնա պապը թողոչի։ Դե պապի փագի չի։ Հաջող արա, Եկա պապս, դե պապի։ հաջող արա։ Գնացինք, Աստված, հա, Աստված մեր հետ, բարի ճանապարհ։ Մամ, լացում ես։ Չէ, չեմ լացում։ Ոնց է լացում ա։ Աշկս էի քորում։ Ուրախության արցունքները։ Մամայի լղկել է։ Հա։ Փողը կտանիանք։ Հետը բարը շիտար։ Ոյ, Էլը սրա վիճակը, Լիլիթ։ Ահա։ Բարի լինես։ Նվագեք։ Նազո ջան, Նո, նո, նո։ Այ Նազո ջան, ասա, որ ես մեքենայով գնում են Կրասնոդար։ Այո, դե հին ասա։ Մեքենայի մեջ։ Աբա։ Այս մեքենայով գնում են Կրասնոդար, այնպես որ սիրելի հետևորդներ, տարբեր տեղ, չէ, Ռոբ, դե խոսա։ Կրասնոդար ամեն օր է, Ռոստովներ, Կրասնոդարներ։ Հետո, Ուղևորը փոխադրումներ ամեն օր Ռոստով Կրասնոդար։ այնպես որ հետևորդներ կարող եք տարբեր մարզերից գրել, զանգահարել, հեռախոսահամար կթողենք։ Գոհարին կարող եք գրել, ինձ գրել, մեծ Համարն ասա 091 38 30 08, նույնը 41 38 30 08։ Ոչ միայն Կրասնոդար, Արմավիր, Պիտիգորսկ, Նավառոսիյսկ, բոլոր տեղերը բոլոր մի տեղերը, խոսքով։ որտեղ որ ցանկանում եք, եթե հեռվից էլ գալիս եք Հայաստան, նկատի ունեմ, խնդիր չի, անպայման ենք, բարեհաջող ձևով հասցնում ենք համապատասխան ավտոյի, ճանապարհվում ենք դեպի Ռուսաստան, այնպես որ ոչ մի խնդիր, զանգահարեք։ Այո։ Լես թութը հասել է, գնում ենք թութ ուտելու։ Ստեփանավանից եկել ես, գնում ենք թութ ուտելու։ Է որ սուտի է ծիծաղ, Աչքով ա տալի, աչքով դուր, աչքով դուր, աչքով։ Բարևի էլ ասա, հետևորդներ, բարևներ, բարևներ, հեսա սուպերմարկետը, Ռոբ, Տայնի Ռոբ։ Ենք գնացել, դե դու էիր հա գալի այդ մեր կառալյոկը, հիշում ես ոնց էինք ծախում կառալյոկը։ Հետևորդներ ջան, հա, բա հորքուրի աղջիկը։ Հորքուրի աղջիկը։ Համանունը։ Համանունի։ Հա։ Հետևորդներ ջան, հասել ենք Սիսիան, սա էլ Սիսիանի լիճը, ահա ջրամբար։ Այսօր տեսարժան վայրերը նկարահանելով, ցուցադրելով գնում ենք։ Ճստոնը զարմացել է, թե ինչ են նկարում, հա։ Լույսը քեզ առանց նկարում։ Ահա, մի համետ գալնում եմ։ Մեկ-մեկ մի տեղ էլ կանգ առնել կանես։ Դու ինչ ես լաչում, ճեղում ես, խաղա, խաղա։ Դեպի Սիսիան։ Հետևում ինչպես է զգում իրեն Լիլիթը, չես ինչպես է զգում իրեն Լիլիթը։ Բոխի կառնեմ։ Հա։ Բոխի։ Թթու։ Հա, չէ, կանաչը։ Ինձ լավ բոխի է այնտեղ։ Աս չկա, չի վայքիս։ Կա, բայց այնտեղին ընտիր ա։ Որ ելնի կառնը։ Ասել որ թաթուլ ուտում էր էդի, չէ՞։ Հա, բոխի։ Բռելով ուտում էր։ Հա։ Հիշում եմ, որ բերում էիր 3 կիլանոց Հա։ Միշտ Էն ինչ ընկավ։ Հետևորդներ ջան, բժժած իջանք են, որ օդի մեջ ոնց որ լինենք, չնայած մի կտոր լիմոն կերա ինձ փրկեց։ Հա։ Կարուշի չի արի, լա, բուլա նստես։ Վայ, չեք պատկերացնի, չեք պատկերացնի ինչքան հավես է։ Ես մտածում էի, որ այդ Սիսիանի կողմերը լրիվ ձյուն կլինի, բայց դե տեսնում եք, կանաչ, սիրուն։ Էս Գոհար, աչի, ստե կֆտո կա։ Մենք ուր գնանք, պիտի բանջարներին նայենք։ Անպայման, բայց շատ համով է կֆտոն։ Նա օրինակ ես սիրում եմ կֆտոն։ Քաղենք կտանենք։ Քաղենք տանենք։ Այնքան քաղելու բան ունենք։ Հələ էս կը։ Հա, հələ կառշարի։ Կառշարի։ Թո ինքը առանձին նկարի։ Հələ տենանք էս կողմերի վրա ինչ կա, համե թարմանանք։ Այստեղի խոբույսել ենք ուսումնասիրում։ Կարուշ, քեզ սիբեղ պետք չի։ Նայ, սիբեղ այլ է։ Եվ խատուտիկները Իմի խոսքով մեր մոտի նույն խոտաբույսերն են, բնությունը։ Տեն աստեմ այրամա խոտը կա, թե չէ, չկա։ Հետաքրքիր է, հա, տենց տեղեր է ալնում։ Չէ, չկա։ Հետաքրքիր է, չէ, ամեն միտեղ մի իրա բանն ունի խոտաբույսը։ Կջի էլ կա, կառուշ։ Արտաշատի կջի։ Հետևորդներ Արտաշատի կջի, պարոն Բանջարը այստեղ էլ կա։ Մի խոսքով լավ է։ Ոյ, մի քիչ թորմոնանք, բժժանք արդեն։ Ուրց, ուրց, ուրց չկա։ Չէ, ուրց չկա։ Այ հա, ահա գին տեղ ա, բայց այն ինչ սիրուն տեղ ա, լսի։ Հավեսին տեղ։ Գնանք մեքենան։ Ահ, գնանք մեքենայի մոտ։ Ի դեպ, սիրելի հետևորդներ, այս մեքենայով նաև մի քանի հատ էլ կա, չէ՞, կառուշ։ Նույն ձևի մեքենաներ ուղևորվում են ամեն օր Երևան, Կիլիկիա ավտոկայանից Մոսկվա։ Հա, Մոսկվա, Կրասնոդար։ Հա, Կրասնոդար, տարբեր ուղղություններով կարող եք դիմել, ամեն օր էլ գնում են, շատ գները մատչելի, ամեն հարմարություն կա, ամեն հարմարություն, այն որ երեխաների նստատեղ, հենակներ, հարմարանք, այս սենց գրկի երեխաներին էլ կարող եք տեղափոխել Կրասնոդար էլ, որ դե չգիտեմ, իրենց հետ կարող եք կապնվել, շատ հարմար է, ավտոն էլ, ավտո կա, որ նստում ես, սենց ապակիները վանում են, ճնշում են, ես որ պրոբլեմ ունեմ ճանապարհ գնալու, մինչև եկել հասել ենք այստեղ, շատ լավ եմ, փառք Աստծու, վարիչ։ Հեռախոսահամարը, չեմ 091 Արի դու հիշացրու, դու էլ են։ 091 38 30 08։ Հեռախոսահամարն էլ ասեց, այնպես որ եթե հեռախոսահամարն էլ չեք հիշում, ինձ գրեք, ինձ գրեք, ես համարը կտրամադրեմ։ Չէ, լավ էլ տաք ա բնությունը, Մեղրի ավելի տաք ա, թութը հասել է։ Քաղում ավել է։ Հա։ Հասնենք։ Հա, հրեն, որը հրեն, հե։ Այ հրեն են շենքերը տենում ես, Հա, շինեթաղի։ հա, Այդ արանքով դու գնում ես, Գորիս ես դուս գալ։ հա, Այդ արանք ես սարի արանքը, մեկալած այան ձեռինա։ Հա։ Առաջ ես դերն եմ գնացել։ հա, Մինչև գրավել է ես դեր հրես թազա ճամփեն անում եմ։ թազա ճանապարհ է։ Ճամփով մենք չենք կարող գնալ։ Այս սա միացնում եմ, որովհետև առաջ ես գյուղերը այն կողմից են եկել։ Հա, Էսա ես հա ճամփեն կերել։ Տենց եմ գնացել ես մի ճամփեն գին։ Ջրամբար է։ Շատ սիրուն ջրամբար։ Էս որ Պերևալներն ա, Ռոբ։ Էս թազա ճամփեն է։ Նոր ճանապարհն ա, որ գնում ա դեպի Մեղրի։ Հա, առաջ, հա, բայց Հա։ այս պատերազմից հետո բաց։ Պատերազմից հետո է բացվել։ Հա, երևի բացվել է, որ այն ճանապարհով չգնացվի, որ տվել են։ Հեն չկա մեկ է Տաթևով կարաս գնաս ու Այն հիմնական ճամփեն տվել են սուչ։ Ինչ բան սարեր ա, չէ։ Օ, ելը ձորեր, սարեր, շատ գեղեցիկ է Սյունիքի մարզը։ Հա, Այդ ծակ քար կար։ Հա։ Լավ տեղեր կա ուզում են, բա։ բա, Բայց եթե տալու են, ավելի լավ ա տան, քան թե բան, կռիվ անեն, նոր վերջում որոշեն տան։ Կարաջան դե խաղաղ պայմաններով որ տան ոչ մեկ Ղարաբաղի ժողովրդին որ խաղաղ ասեն դուս եկեք դուս եկեք։ լը տները, տները։ Օй, լծենը պրծավ, գوار, լծեն։ Լծեն է, լծին պրծան։ Հա։ Էլը ուր ես որ հասնենք Մեղրի, Մեղրին ուրա։ Շատ իմանա։ Քեզ Պերևանով չպրծան։ Հա։ Առաջի Քաջարանից Պերևալ են բռնելու։ Առաջի անգամ են գալիս։ Ինչ ճանապարհներ ա։ Բա ինչ կանես, առաջ նստել ես, կապ չունի առաջ հետ։ Օ, ես ինչ ձորեր, ես ինչ կիրճեր, ես ինչ գեղեցկություն։ Բա ենով է։ Բա, ես ինչ, ես ինչ ճանապարհներ ա։ Օհո, որ։ Սալամն է, բայց լավը չի։ Լավը չի, չէ՞։ Եսի մենք չգիտենք, մեզ տանում ես, բայց մենք վատ ենք։ Վատ ենք, վատ։ Ամպերի, ամպերի, այս ինչ անտառներ, այս ինչ սարեր, այ մարդ, Դե անտառները քոսնգած են։ Ես էս սարը չեմ կարա ոտով բարձրանամ։ Այդ կայով շարել են։ Հա, բա տես անե, որ չգա այդ քարերից պահի։ Մենք էլ Ռոբը նոր ա եռուզում։ Ահա, հələ ուր ես, որ հասնենք։ Հետո ինչ է գալիս։ Ռոբից հետո լիմոնի Այսքան կիլոմետր է Ռուսաստանը, դե էն ինչքան մնացել է։ Մի ժամ ու կեսում կմտնի։ Դե ինչ նախանկարը։ Սոխ Պերևալ։ Օլոր մոլորները։ Պերևալ, Պերևալ։ Հիշում ես 40 30։ Հա, հələ ստե, սաղ քարու քռա ա, վայ։ Հա։ Այս քարու քռայի համար է կռիվ են անում։ Մենք լավ Շատ կա հասնենք Ղափան։ չես էլ հասնենք։ Բայց համարյա բան է, Հա։ չէ՞։ Մտանք է բան։ Հեսա հասնենք կամ հետ։ Միտեղ կայնես Ռոբ երկու րոպե, էլ չենք դիմանում։ Կովերն էլ չեն լինում։ Ամբողջ անտառներ, անտառներ ու անտառներ։ Հետն է խիտ։ Ես մտածում էի, որ Վայքի սարերն են բարձր, դե արի ու տես այստեղ ինչքան բարձր սարեր կան։ Բարձր է, նաս, բայց բան է, այդ ինչ են ասում, Սաղարթախի, հա, ստե անտառներ։ Աղվես, տիկի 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 տիկի։ Սիրուն է շատ, ստե պիտի կանգնես, նայես, մենք շտապում ենք, որ շուտ հասնենք զինվորի մոտ։ Հետ գալուց ենք Աստանովկիկով։ Հա։ Դե չէ, կկանգնեինք։ Արի։ Տիկի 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 տիկի։ Սյունիք։ Սյունիք Գևնիկ։ Մի կիլոմետրից Ղափան։ Հա։ Տակ։ Через 500 метров поверните направо на трассу Е117. Մտանք Կապան։ Հա, մտանք։ Այո։ Կապան, հասանք, վայ, հեսա շուտով համբերություն։ Պրծավ, Սյունիքը պրծավ, Հա։ Կապանը սկսավ։ Համբերություն, հեսա Մեղրի կմտնենք։ Ինչ սիրուն ա։ Մեղրի նայ սարը հետևին է։ Հա, բահո, Հեսա գնում ենք Քաջան, Անդիան Պերևալի։ բահո։ Ռոբ, այսքան տեղ եկել ես բան բերել, նու։ Հա, այսքան տեղ եկել նուռ են բերել, Վայքում է ծախել է։ Αεροπորտն ա ժողովուրդ Ղափանի։ Լավ գիդ կաշխատես, հա։ Հա, հեսա մի հատ հետևորդից, մի հատ լավ գիդ կա։ Բա տենում եք, սիրելի հետևորդներ, վարորդները։ Բայց աշխատում, հա? Հա։ Աշխատում ա բա։ Հա, բա մարդ Կարեն ասալ, թե Հա։ Մեղրի սամոլյոտը որ գնում ենք Երևան, Փակետուն են գնացել։ 20,000 դրամ։ 20,000 դրամ ա, Մեղրից չէ, Ղափանից, Մեղրից չկա։ Կարեն ասալ Մեղրից, մեր մոտ Չկա, ցավը տանեմ, Ղափանից ա թռիչքը։ Ղափանից ուր, պապա։ Երևան αεροπորտ։ Ինչքան ա։ 20,000 դրամ։ Աման ես կտամ հետ էդ հալը։ Ոնց որ պասաժիրները թեթևանում ենք։ Ես Սամոլյոտով ես ենք գնում։ մի հատ տոմս հանեմ, էդա Երևան բուկետով ձեզ կդիմավորեմ։ Հա։ Վայ։ Բլոց։ Գեղեցկուհին է, ինչ է։ Գրի, գրի։ Լեզու է անում։ Դա ինչ անենք, ջան։ Հա, մարդիկ հարմարվում են, ապրում են, ինչ Մարդիկ անեն։ ստեղծել են Հա։ իրանց Էլած ուր թողեն Թողեն գնան։ գնան, մեկը գործ ունի, մեկը Հա։ բիզնես ունի, մեկը տուն տաներ, ուր գնան, կարա ջան ապրեն։ Տատա։ Ջան, Էլացի դայ։ Բայց հա, Որը սարել գազը ստի вообще αεροπորտ։ բայց վախեցանք, Վախեցան։ Ասմակայինի մի արի։ Հեսա 270։ Համեցեք են ասում, ասում են համեցի, ռոբ, գազ լցի։ Հա։ Ես էլ ասեմ, ճամփեն ա փակ, թուրքերն են եկել, գազը թանկ ա, բալը թանկ ա։ Գազը թանկ ա, սամոլյոտով պետք է։ Հա, Ոնց որ ես էլ եմ գնում ժամանակ։ Ահա։ Ղափանը։ Առաջին անգամ ենք ոտք դնում։ Առաջի անգամ մտնում ենք Ղափան քաղաք։ Դե դու եկել ես էլ քո Անեկդոտի նման Ռոբ, Քեզ դու քո տեղը խոսում։ Հա, դու քո տեղը խոսա, Մենք մենք չենք եկել։ Այդ հյուրանոցը մնացել է այդ ցիկտը։ հələ քո բախտին։ Առաջի անգամ ենք գալիս, բայց ինձ թվում է, որ սա Օ, ահագին էլ մեծ շենքեր են, կվարտիրաներ, սիրուն շենքեր։ Այ էլի շենքերը հարգաբարձրանում են ըստ Ավանի։ Մամա, որտեղը փոքր սա։ Կարելի է, վատ չի։ Խանութ չկա, կանգնենք, է, առևտուր պիտի անենք։ Բռնի բռնի ջուրն ինչքան ալանում Սիրուն, հրաշք քաղաք, չէ՞։ Կարենն ասում էր սիրուն։ Հրաշք քաղաք է։ Ջուրը ուր է ջուրը։ Սիրուն, առաջին բան մեջը որ մանգաս ինչքան բացահայտումներ, սիրունություններ։ Որդներ ջան, կանգ ենք առել Ղափան, Կապան քաղաքում։ Էս ինչ սիրուն քաղաք է։ Ուզում ենք ճանապարհը անցնենք։ Մի հատ էս հրաշքով հիանանք։ Ես Հետևորդներ ջան, էս ինչ լավ տեղ է, էս ինչ հավեսին տեղ է, որ չեք պատկերացնի։ Առաջին անգամ եմ եկել ու հիացած եմ, թե բնությամբ, լեռների գեղեցկությամբ, համ տաք է, համ լուսավոր։ Մի խոսքով շատ սիրուն քաղաք է Ղափան քաղաքը, Կապանը։ Գնաց։ Ջուր տեսար նայ։ Հետևորդներ ջան, ամեն ինչ լավ է այստեղ, շատ սիրուն, բայց մի բանն է վատ, որ խանութներում ամեն ինչը շատ թանկ է։ Չէ՞։ Ամեն ինչը թանկ է։ Մենակ խնձորն է։ Լա, հելյան։ Տեսնենք ինչ կա։ Հաչի զարմացել ես։ Ինչից ես զարմացել։ Որից շատ վերցեմ, կարմիրը թե, հա։ Խոտաբույսեր, խոտաբույսեր։ Ով իմացավ, որ ես խնձոր վերցրի։ Ոչ մեկ, ամբողջ աշխարհը հեսա կիմանա։ Ինձ մի հատ խնձոր վերցրի։ Բայց շատ հոգնեցուցիչ ճանապարհ է, իրոք, ահա որ հոգնում ենք, այն որ սիրտս խառնեց, լավ չէ, լիմոն էլ էի բերել, լիմոնն էլ չփրկեց, սենց էլի, բայց դե հաճելի է այն որ գնաս, մանգաս, տեսնես, ինչ կա, չկա։ Երկու րոպե վայելենք այս օդը, հո, էս ինչ սիրուն ա։ Մեծ հաճույքով կապրեի Կապան քաղաքում։ Շատ սիրուն ա, գեղեցկություն, կյանքը լեցուն, շարժը շատ։ Ուղղակի հեռու է, դե ամեն մարդ սովոր է իր բնակավայրին, մենք ավելի մոտ ենք Երևանին, Մենք որ գնում ենք Երևան, գալիս ենք 2 ժամ, բայց էլի հոգնում ենք։ Պատկերացրեք, քանի հատ Երևան տենց կգնաս, այդքան երևի մի 3 Երևանի չափ մեր մոտից։ Մի տեսակ բժժել եմ, թե ճնշումս է, ինչ է, մեծացել ենք, առաջ ճանապարհ գնալու խնդիր չեմ ունեցել, բայց հիմա խնդիրը կա։ Չէ, կան, մերոնք էլ մտել են խանութ, առևտուր են անում, ասեմ, որ մի քիչ գները թանկ են Վայքի համեմատ, դե բնական է, ինչքան հեռու է լինում, Երևանից են ապրանքը բերում, ինչքան հեռու է լինում, այնքան գները թանկ են լինում։ Ես երեխա եմ, հիշում եմ, որ մերոնք հոպարենք, հորքուրենք, ջերմոցների այդ բանջարեղենը միշտ բերում էին Ղափան քաղաքում էին վաճառում, Ղափան էին գալի, հետո որ հոպարենք ապրում էին Ղարաբաղ, Ղարաբաղից էլ գալիս էին, բերում էին Ղափանում էին իրացնում, վաճառում իրենց մշակած ապրանքը։ Քուրս էլ չեկավ, դեռ մնացել է խանութում։ Երևի մի ահագին էլ Ղափանից Մեղրի երևի 2 ժամ կտևի, որ գնանք հասնենք։ Մինչև հասնենք զինվորին էլ արդեն բաց կթողեն, տեսակցություն, մի խոսքով հետևորդներ ջան, լավ օր էր, լավ օր։ Չեկան, Ռոբ։ Հետևորդներ ջան, շարունակենք մեր ճանապարհը, չմոռանաք դուք էլ, չնայած որ ես Վայքում չեմ, բայց դուք լայքեք, Ղափանում եմ, լայքեք, բաժանորդագրվեք։ Բո։ Հələ նայ ոնց է, վերջինը գետ մնա ինձ հետ։ Վերջինն է։ Ինչ ունի։ Էլ չկա ջոն։ Լուսնյա, կեսամի, կես ժամից կբերի։ Ինչը, մոլոդես ձյաձ։ Ասма որ էսքան առևտուր արիր, ասма իմ մոտ։ Հա։ Բանը։ Էս ինչ էր ասում, քեզ բան էլ ասում։ Ակցիայի կուռուզը տվեց, ասма այն երեխեն ուզում էր, ասма նայեց, երևի ուզում էր։ Դու էիր ասում, աղջի, որ ձեռ տվի։ Ակցիայի տակ եք ընկել, էլի Գոհար ջան։ Այո, այո։ Բարի մարդ, Աստված օրհնի։ Այո։ Բա։ Կերա։ Երևի ոչ մեկ մի շաբաթ Կերա։ չէր արել։ Երևի։ Կարա ոնց որ ասել կերա։ Բայց տենում ես, չէ՞, ինչքան շատ են խանութները ստեղ։ Արջ, արջ, արջ։ Էս, ահ, լավ չնկարինք։ Մտանք քաջարար։ Արջերը շատ են այստեղ, զգուշացնում են, որ անտառներում լիքը արջեր են։ Հրաշք ա, չէ՞։ Այնտեղ։ Պոլիցիա։ Հեսա թող գնա։ Ես Հիանալով գնում ենք, հեչ էլ թե վատ ենք։ Ականջներս արդեն փակվավ։ Ակաժներս փակվեց։ Այս օրը պետք է ելնենք, հենա ջան։ Սելաֆոնները պատրաստեք։ Այո, տոպրակները պատրաստեք։ Ով ինչ կերավ Ղափանում, բարձունքին գողացա կերա։ Չերը տենը, մեր եկոմից ես տարել։ Սատկա։ Ասման չէ անջատեցիք, պարեն։ Վառվել են, չէ՞, էս անտառները ոնց որ, հա։ Բո, չէ, պովորոտներ են։ Օ, Երգ ես ուզում անջատել տվին։ Միանը միացրել է, հետո էլ պարը մա, էլի, Հա։ միացրել, նայ։ Միացրել, ահա, Յանը միացրեց, հեսա կպարի, Յանը երգ եմ դրել։ Հեսա կանջա Նայ, նայ, կմիաց։ միացրեց, ահա, պարը։ Անզվուկ։ Հե, Մոքուր տատին ասեց անջատի։ Ինչքան սիրուն ա։ Չի մեռնի, հələ մի հատ նայ, շատ սիրուն տեսարան։ Հա։ Իրոք մեր Հայաստանը շատ սիրուն տեղեր ունի, շատ։ Այն որ ասում ենք ուրիշ երկրից եկել են, ինչ կա Հայաստան, այո, կա Հայաստան, շատ սիրուն տեղեր, որ հաստատ ուրիշ տեղեր չկա։ Իմ սրտի Նայ, իմ մեղրին։ սրտի Լիլիթ, մեղրին։ նայ, սիրտա։ Տեսեք, իմ սրտի մեղրի։ Իմ սրտի մեղրի հասանք, վերջապես, վերջապես։ Այո։ Վերջապես հասնում ենք Մեղրի, հետևորդներ ջան։ Երկար ճանապարհից հետո վերջապես հասնում ենք Փառք Տիրոջը, Հա։ բարի ճանապարհի համար։ Ես էլ դեմ։ Մոտից պատկերացրեք, գալիս ենք Պարսկաստանի սահման, պատկերացնում եք ինչ հեռավորության վրա Մտանք, է։ այո։ Եկել է Սվանն, հա, երևի։ Նիկոլի անձնակազմն է, այսօր Նիկոլ Փաշինյանը եկել է Մեղրի։ Հերը ժողովուրդը Եվ հավաքվել է։ ժողովուրդը, տեսեք, այսպես հավաքվել է, սպասում են Մենք էլ ենք եկել դիմավորենք, հա։ Բայց ոնց որ չի եկել հələ դեռ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա այդ մեր հետ կբերեինք։ Բայց սիրուն ա, լավ։ Հա։ Օրինակ տղես հավանում ա, ասում ա, մամա, որ գա կտենաք, ինչ սիրուն քաղաք ա Մեղրի։ Հավանում ա։ Էսա որ արդեն տղայիս տեսնենք, կարոտներս առնենք, իրիկունը Հեսա, դուրս պապա, կգանք Մեղրի սուպերմարկետ։ քաղաք ման գալու։ Հեսա։ Հա, հետո կգանք էլ բանել, հիմա էս գնանք Արենին վերցնենք, հետո ինչ պետք ա։ Գնում ենք Ագարակ։ Հա։ Հիմա տեսեք Օհո։ ամբողջ ոստիկանությունը ճանապարհներին ա, ճանապարհն ա հսկում։ Հենա, մեր Արթուրի ընկերներն են։ Հա։ Հա։ Քաղ Արթուրն է Արթուրը ստեղ, ստի ա? ստեղ չի։ Արթուր չի եկել։ Ուրախ ավտոբուսը։ Հա, ուրախ ավտոբուսը, այո, ճիշտ ա։ Տես։ Ահա։ Էս գնում ես Նռնաձոր։ Հա։ Էս դեր ինչ ավտոտելում ես, գետի են կողմ պարսիկներն են, հրեր են Արդեն Պարսկաստանի սահմանն է, հա։ Հա, էս արդեն տես փակած է տոկո։ Հա։ Արդեն չադրաները թանեք։ Սա հենց Հանեք։ էլի ճամփեն ասեմ, որ տալտեմ, որ Նախիջևանն ու Ադրբեջանը կպնի է։ Հա։ Բա կռիվ էստյան համար է։ Լսի, թզի այգիները, նայ, էս ամբողջը, Մեղրիի թզի այգիները։ Բայց Ինչը- սա ուրիշ ձևի է։ Հա, ուրիշ ձևի թուզ է, ոնց որ ծառի Ոնց պես, որ պալմա լինի։ ծառի պես լինի։ Ծառի պես է։ Բայց Հələ։ մերը սա գետնին ա, չէ՞, սա Հա, ուրիշ ձևի է, Էս է նայ։ պարսիկի տները։ Ոնց որ մի քոքի։ Սա կարող են դեղին ու սպիտակ Լսի, ոնց որ մի քոքի լինի, նայի, ես տես թզի ծառ չէի Հա։ տեսել։ Պարսկաստանի գյուղ։ Հա, Պարսկաստանի գյուղերը, ծառերը չի թողում, որ լավ երևա։ Մոտիկացրու կտերևան, հա, Պարսկաստանի գյուղերն են, Տեղը հարմար չի։ Նայ իրանց հին շինությունները երևում ա քանդված։ Իրանց նայ, սա էն ինչ ա սարի վրա, նայ էն բերդը, հələ նայ, կայնետը, հեն ա, պարիսպներով։ Հեն ա, հեն։ Էս կողմն ես։ Հա։ Հա, Նիագարա, վայ, տղա ջան, էս ուր ենք արել։ Հա։ Բայց լավ արիր, եկանք, տեսանք։ Աշխարհի ծերն ա եկել։ Դու չլներ։ Հետևորդներ ջան, մենք հասել ենք Ագարակ և մի քանի րոպեներ հետո քուրիկս իրա որդուն կտենա, աննամփեր դում դում դում։ Դու էլ արի մերը։ Ոնց ալրը դում դում դում։ Սպասում ենք, Լիլիթ, արի։ Արի, սպասում ենք, բայց որոշինք մի քիչ սենց ման գանք, տենանք ինչ կա։ Եկե հասել ենք աշխարհ, արի դու էլ արի։ Աշխարհի ծերը։ Հո փոքրով չես տվել։ Հե՞։ Հա։ Աշխարհի ծերն ենք եկել։ Հա։ Մի հատ սենց չնկարվենք, տեսնենք ինչ։ Աման, հələ Հա, բա կիվին այսպես թարմայով։ Առաջի անգամ Չէ, տեսա ես տեսել եմ, Վայքում էլ կա։ Չեմ Խաղողի տեսել։ պես Նոր թարմայով։ տեսա, Էս է Սերկեփիլը, չի? Կարս, դու լավ օպերատոր չես։ Ասենց է տակը մի հատ կոֆե խմես։ Հա։ Մեկն էլ չկա մեզ ասի, եկեք, բալա ջան, մի բաժակ կոֆե դնենք խմենք։ Այդքան խոսացինք, մեկը տնից չէ։ Բարի, բարի։